Ունես ազատ բնակարան, հանձնիր այն կառավարման։ Wanderstay Hospitality։ Կենսաթոշակառուների թվաքանակը Հայաստանում կայուն կերպով աճել է։ Դա է ցույց տալիս Հայաստանում 2019-ից 24 թվականների դինամիկան։ Մասնավորապես 2024-ին 2019-ի համեմատ նրանց թվաքանակն աճել է 7%-ով, իսկ 2024-ին 2023-ի համեմատ 5%-ով, կազմելով 500 505 մարդ։ Միևնույն ժամանակ կենսաթոշակի միջին չափը 2024-ին 2019-ի համեմատ աճել է 23%-ով, իսկ 2024-ին 2023-ի համեմատ նվազել է 0,1%-ով, կազմելով մոտ 50 հազար դրամ։ Ընդ որում 2024-ին Երևանում կենսաթոշակառուների թվաքանակը կազմել է մոտ 188 հազար մարդ, իսկ կենսաթոշակի միջին չափը մոտ 52 հազար դրամ։ Մարզերում կենսաթոշակառուների թվաքանակով առաջատար են Կոտայքը, Շիրակը և Արարատը։ Կենսաթոշակի ամենաբարձր միջին չափը 2024-ին դիտվել է Սյունիքի մարզում՝ մոտ 52 հազար դրամ։ Նկատենք նաև, որ Հայաստանում կենսաթոշակների գենդերային խզվածքը կազմում է 4%։ 2024-ի դրությամբ տղամարդ կենսաթոշակառուների կենսաթոշակի միջին չափը կազմել է մոտ 51 հազար դրամ, իսկ կին կենսաթոշակառուներինը մոտ 49 հազար դրամ։ Երևանում արձանագրվել է կենսաթոշակների գենդերային խզվածքի առավելագույն մակարդակը 8%, իսկ Տավուշի մարզում նվազագույն խզվածքը՝ մինուս 2%։